Արի տեսնենք, արդյոք դու բախտ ունեցել ես աշխատել իսկական առաջնորդի հետ։ Իսկական առաջնորդը նա չէ, ով կանգնած է բոլորից վեր, այլ նա է, ով ուժեղացնում է իր շրջապատին։ Լավ ղեկավարը հոգ է տանում իր թիմի մասին, նրանց ֆիզիկական և մտավոր առողջության մասին։ Երբ մարդը թիմում իրեն զգում է հանգիստ, վստահ, հարգված և պաշտպանված, նա զարգանում է և, բնականաբար, զարգանում է նաև բիզնեսը։ Իսկական առաջնորդը հարգում է մարդու սահմանները։ Նա լսում է, հասկանում է և ընդունում է ուրիշին։ Նա չի ճնշում, այլ ոգեշնչում է, չի վերահսկում, այլ աջակցում է։ Ցանցային մարքեթինգում հենց այս մոտեցումն է հաջողության բանալին։ Թիմը կառուցվում է ոչ թե վախի, այլ վստահության վրա, ոչ թե ճնշման, այլ արժեքի։ Եվ հենց այսպիսի առաջնորդներն են ստեղծում ուժեղ թիմեր, որտեղ յուրաքանչյուր մարդ կարևոր է։ Եթե կցանկանաս լինել այսպիսի թիմի հաջողակներից մեկը, ապա ժամանակն է միանալ իմ թիմին։ Գրիր, կասեմ ինչպես։